Փառք Տիրոջը, որ ողորմություն եղավ, որ իր ներկայության մեջ հավաքվենք եւ իր խոսքը լսենք։ Սա մեծ բարիք է մեզ համար եւ մեծ նվեր իրոք։ Ես ուզում եմ այսօր խոսել հետեւյալ վերնագրով խոսք. արդար եւ պահանջված խստություն։ Արդար եւ պահանջված խստություն։ Խոսքի վերնագիրը ինչ որտեղ հուշում է ինչի մասին պիտի խոսեմ։ Նախ սա տեսնենք, որ որպես Աստծուն Քրիստոսին ընդունած մարդիկ մենք պիտի Սուրբ գրքով խրատվենք, հանդիմանվենք, ուղղվենք եւ պատրաստվենք Աստծո համար որպես ամեն բանին բարի գործին պատրաստված մարդ, Աստծո մարդ դառնանք։ Ես ուզում եմ կարդամ 2 Տիմոթեոս 3:16-17 խոսքերը, որ քաջ հայտնի խոսքեր են, շատ են կարդացել, բայց շատ կարևոր են։ Ամեն գիրք Աստվածաշունչ են եւ օգտակար վարդապետության, հանդիմանության եւ ուղղելու եւ արդարության խրատելու համար, որ Աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործերի համար պատրաստված։ Այո, Աստված մեզ ծնել է, վերստին ծնունդ է տվել, բայց մենք որպես Աստծո որդիներ, Աստծո զավակներ պիտի աճենք, պիտի գնալով կատարյալ դառնանք եւ կատարյալ մարդ լինենք, եւ այստեղ խոսքը այսպես անջում, ամեն բարի գործերին պատրաստված մարդ լինենք։ Իսկ սրա համար Աստվածաշունչն է տրված եւ Աստվածաշնչով աշխատանք պիտի կատարվի մեր վրա ամեն մեկից, որպեսզի մենք այդ հասակին հասնենք, պատրաստության մեջ կանգնենք, որովհետեւ շատ բաներ կա, որ դեռ մենք թերի ենք, պակաս ենք, սխալված ենք, անկարող ենք, եւ այս աշխատանքը մեզ պիտի այդ ամեն ինչը շտկի, աճ ավելացնի, մեծացնի եւ հասցնի այդ վիճակին։ Եվ եթե ուշադրություն դարձրեք, այս աշխատանքի մեջ կար ինչ հանդիմանություն, չէ, կար խրատ, օրինակ։ Իհարկե հանդիմանությունն ու խրատը, հատկապես հանդիմանությունը, երբ որ կա մի բանի մեջ հանդիմանություն, ինչ ենք հասկանում։ Եթե մեկին հանդիմանում ենք, պարզ է, որ նա ինչ-որ հարցում սխալվել է, մեղանչել է, դրա համար է հանդիմանվում, այդպես է։ Եթե խրատվում է մարդը, դա նշանակում է բաներ կան, որ ինքը չի տեսնում, չի հասկանում եւ պիտի տեսնի, հասկանա, խրատվի եւ իմաստուն դառնա, որպեսզի ճիշտ կյանքով ապրի, արդարի կյանքով ապրի։ Ասում է արդար խրատ, չէ՞։ Եվ հիմա այսպիսի մի հարց, ասենք, իրականության մեջ ո՞նց է այդ բանը կատարվելու մեզ հետ։ Բնական է, Սուրբ Գիրքը պարզ ներկայացնում է, որ Աստված իր ընտրած մարդկանցով, իր ծառաներով իր աշխատանքը իրականացնում է իր ժողովրդի մեջ։ Հենց Եփեսացիս 4-րդ գլուխը, որ մենք կարդում ենք, գիտենք, այնտեղ գրված է պարգևների մասին, հատկապես առաջնորդական պարգևներն են, չէ՞, ծառայության պաշտոնի պարգևներ, որոնց աշխատանքը պիտի բերի նրան, որ մենք կարելի ասել այս խոսքի մեկ ուրիշ տարբերակն է ներկայացնում, որ մենք կատարյալ մարդ դառնանք, չէ, հասնենք այդ Քրիստոսի կատարյալ հասակի չափով։ Նորից կատարելության մեջ է խոսում, հասնելուն մեզ պետք են Աստծո ծառաների աշխատանքը։ Եվ բնականաբար նրանք չեն աշխատելու իրենց գաղափարով, իրենց հասկացողությունով, իրենց ենթադրություններով, իրենց ծրագրերով, այն ինչ որ Աստվածաշունչն է տալիս, առաջնորդում նրանք այդպես պիտի աշխատեն, որտեղ նրանք Աստծո ծառաներ, եթե կոչվում են, ոնց Աստծո գործը պիտի անեն։ Իսկ Աստվածաշունչը հենց Աստծո ծրագիրն է մարդու համար ամեն հարցերում։ Հենց նաև այս հարցում, ինչպես պիտի մարդը, ասենց ասած, ուղղվելով, աճելով դառնա կատարյալ։ Աստվածաշունչը ծրագիրը տալիս է։ Նրա ծառաներով պիտի Աստված, իր ծառաներով Աստված պիտի Աստվածաշնչի համեմատ գործ կատարի։ Եվ հիմա այսպիսի մի հարց, օրինակի համար, արդյոք այդ հանդիմանության խրատի մեջ, ասենք, չարաշահել չի դառնում այդ բանը կատարելը, օրինակ, բարկությունով, սաստկությունով, խստությունով։
պահանջկոտությամբ։ Իրականության մեջ ոչ։ Որովհետև այսպես կարելի ասել, այդ ոչն էլ, այոն էլ բնական է, Աստվածաշունչը պիտի այդ իրավունքը տա, այսպես է։ Եվ ես կուզեմ խոսեմ Աստվածաշնչից այդ ունեցած իրավունքի մասին այն մարդկանց Աստծո այն ծառաների, որոնց Աստված դրել է խրատելու, հանդիմանելու մեջ համար։ Եվ նախ սա ասենք, որպեսզի ոնց որ ասած այս գլխից դա խոսվի, ամեն բարկություն չի, որ մեղք է, մենք գիտենք։ Բարկություն կա, որ մարդկային է եւ մեղք է։ Բայց բարկություն կա արդար է եւ սուրբ է, մաքուր է։ Եվ այդպես բարկացող մարդը անմեղադրել է։ Հենց տեկուս նայենք Աստծուն։ Սուրբ Գիրքը ասում է Աստված ամեն օր ամբարիշտ մարդու վրա ինչ է անում, բարկանում է, ամեն օր։ Եվ հիշեք, դատաստանի օրը կոչվում է այդ բարկության օր, կուտակված բարկությունը, որ այդ ամեն օր բարկանալով այդ բարկությունը կուտակվում է, Աստված օր է որոշել, որ իր ամբողջ բարկությունը պիտի թափի այդ մարդկանց վրա, ովքեր իհարկե չեն ապաշխարի, այդ բարկությունից չեն ազատվի Քրիստոսով։ Դա այդպես է կոչվում։ Այսինքն հենց Աստված տեսնում ենք բազմաթիվ տեղեր գրված է, բառացի գրված է Սուրբ Գրքում, Աստված բարկացավ եւ այսպես խոսեց, այսպես արեց։ Պատիժներ, խստություն եւ այլ եւ այլը։ Եվ հետաբար եթե հանկարծ մենք համարենք ամեն բարկություն մեղք է, մենք այդտեղ խնդրի առաջ կառաջանանք, կկանգնենք, որովհետեւ Աստված չի մեղանչում, Աստված կատարյալ սուրբ է։ Այդպես է։ Եվ Սուրբ Գիրքն էլ է ասում, Եփեսացիս 4-րդ գլուխ 26-րդ խոսքը, որ կարդում ենք, հիշում եք այս հատված, ասում է Բարկանակ մի մեղանչեք, թող արեգակը ձեր բարկության վրա չմտնե։ Այսինքն տեսնում ենք, բարկանակ, բայց չմեղանչեք։ Ինչ է սա նշանակում։ Այո, մարդը կարող է բարկանալ եւ չմեղանչել։ Բայց կարող է նաեւ մարդը բարկանալ եւ մեղանչել, դա էլ կա։ Որտեղ են շարունակության մեջ նույն 4-րդ գլխի 31-րդ խոսքում ասում է ամեն դառնություն, բարկություն, սրտմտություն, աղաղակ, հայություն թող վեր առնվի ձեզանից ամեն չարախոսության հետ։ Այսինքն բարկություն կա, որ ասում է ձեզանից պիտի վեր առնվի, տենց պիտի չբարկանաք, որտեղ այդ բարկացողները մեղանչում են Աստծո առաջին, չարություն են անում, անիրավություն է դա։ Եվ ինչ ենք տեսնում, մենք թեկուզ օրինակներից գիտենք, տեղեր կա Աստծո մարդիկ տեսնում են, խիստ բարկացան տեսնում ենք։ Օրինակ հիշեք թեկուզ Մովսեսի պատմությունը։ Հիշում եք 40 օր ինքը սարումը եղավ Տիրոջ ներկայության մեջ եւ Տերը երկու քարեղեն տախտակների վրա իր մատով, այդպես է Սուրբ Գիրքը ասում, տասնաբանյա պատվիրանների այդ համակարգը տվեց, այսպես կարելի ասել։ Սահմանադրությունը տվեց իր իրավունքի սահմանադրությունը։ Եվ ինչ կատարվեց։ Այդ ընթացքում Իսրայելը մեծ չարություն արեց։ Իրանք տեսել էին Աստծո փառքը եւ խոսել էր Աստված իրանց հետ, որպեսզի իրանք այդ չարությունը չանեին։ Բայց իրանք վերցրեցին հորթեր ձուլեցին, ոսկե, չէ՞, եւ սկսեցին կռապաշտություն անել, երկրպագել։ Եվ Աստված ասեց. «Իջի Մովսես, տես ժողովուրդը ինչ արում»։ Եվ Մովսեսը երբ որ իջավ, տեսավ դա, ինչ արեց, հետաքրքիր է։ Վերցրեց այդ բարկացավ, հենց այդպես ներկայացում է, բարկացավ այդ քարեղեն տախտակները, որ Աստված էր տվել էր, որ ժողովրդին պիտի տրվեր, այդ ժողովրդի առաջ պիտի կարդացվեր, ժողովուրդը դրանով պիտի կրթվեր իրավունք ու անիրավության սահմանները հասկանար, բայց Մովսեսը վերցրեց, տվեց գետին ջարդեց։ Աստված չասեց, այ Մովսես 40 օր գրեցինք, ասենց ասած, խոսեցինք, հիմա վերցրեցիր ու մի հատ բարկության պատճառով խփիր մի վարքյանում ջարդեցիր, ես ինչ արեցիր։ Ասեց դες բան, չասեց։ Աստծո էդի ասենց ասած բարկություններ, ասենց ասած արդար սուրբ բարկություններ, տեղին բարկություններ։ Եվ Աստված կարելի ասել ավելին հավանեց Մովսեսին բարկանալու պատճառով, քան թե օրինակ Մովսեսը գնար ասեր ժողովուրդ ջան, հանգիստ սիրուն քաղցր, ժողովուրդ ջան, ախրեմ չի կարելի է։ Չէ որ դու գիտեք սրանք կուրքեր են, կենթանի Աստվածը կերպարանք ու տեսք չունի։ Այդպես չի, Տերը զգուշացրել է։ Որ էսենց ասыр Տերը իրան չէր հավանի, լավ իմացեք։ Դա Աստծո բարկություն էր։
Եվ անգամ նորից ասեմ, չբարկացավ Տերը Մովսեսի վրա ասելով, ես ինչ արեցիր, խիճարթեցիր, կոտրեցիր, քո մեկ բարկանալով, մի քիչ հանգիստ քեզ պայր Մովսես, չէ, անգամ Մովսեսը ավելին արեց, եթե հիշում եք, ասաց ով որ Տիրոջ կողմն է, Եհովայի կողմն է, թող իմ աջ կողմը կանգնի, այսինքն ովքեր չէին այդ կեղտոտությունով կեղտոտվել, պղծվել, կռապաշտությունը չէին արել, կանգնեցին Եգիպտացիներից, ասում հիմա սուրը հանեք ու այն կռապաշտություն անողներին ինչ արեք, կոտորեք, տեղ կար ջղայնանում էին մարդ Իսրայելի ժողովուրդը, ուզում էին Մովսեսին վնաս տային, որ քո բարկության պատճառով ինչ վնասներ եկավ ժողովրդի մեջ, բայց այդ բարկությունը այդ բաների համար անգամ այդ կոտորածի համար Մովսեսը չհանդիմանվեց։ Գիտեք, երկրորդ անգամ բարձացավ նորից Սարը չէ եւ բերեց այդ նորից այդ բաները։ Բայց ուզում եմ ասեմ, լետեսեք, ինչ սաստիկ բարկություն, բորբոքված բարկություն, բայց Տիրոջը հաճելի էր դա։ Տեղին էր, արդար էր, հենց այդ էր անհրաժեշտ այդ ժողովրդին։ Քաղցր, մաղցր, սիրուն, միրուն, թև ընկնելով, ուս ընկնելով բանը օգուտ չէր տա տեղ։ Մոտեցումը։ Անկամ եթե հիշում եք տեղ կա Հին Ուխտում ասում է, հիշում եք, երբ որ չարություն արեց Բաղամը, սովորեցրեց Բաղակին, որ ինչպես Իսրայելից հեռացնի, չէ Աստծուն, ասես քո սիրուն աղջիկներին ուղարկի, թող իրանց այդ ընկերություն անեն, շնություն անեն, հետո էլ տանեն իրենց կուրքերին, զոհերին մասնակից անեն, եւ այդպես էլ արեցին, եւ այդ չարության պատճառով հարված եկավ Իսրայելի մեջ, Աստված ցած խփել Իսրայելին։ Եվ ինչ կատարեց, ասում է Փենեսը, բանի, քահանայի որդի էր։ Ասում է բարկացավ, երբ որ տեսավ օրը ցերեկով, ասենց ասած ափաշկարա ոնց որ մենք ենք ասում, մի իշխանավոր մարդ իսրայելցի, մի այտենց այդ մադիամացիներից մի աղջիկա բերել իր բանն է տանում, վրանն է տանում։ Ասում ինքը գնաց գեղարդը երկար նիզակն է, գիտեք։ Վերցրեց երկուսին էլ խոցեց սպանեց։ Եվ այն հարվածը, որ Աստված բերում էր այդ ժողովրդի Իսրայելի վրա այդ պատճառով, կանգնեցրեց, ասես Փենեսը իմ բարկությունը իրականացրեց, մի հատ էլ օրհնություն խոսեց Փենեսի համար։ Այսինքն տեսնում ես, բարկություն, որ անգամ մահվան պատճառ դառավ, մարդիկ մեռան, բայց Աստված հակառակ ոչ թե հանդիմանեց, այլ գովեց։ Ու այդ բարկության պատճառով օրհնություն եղավ Իսրայելին, Աստված կանգնեցրեց իր հարվածը, երբ որ Փենեսը հարվածեց։ Եվ ես կուզեմ օրինակ ուղղակի Սուրբ գրքից մինչև որոշելի օրինակների անդրադառնալը հիշեցնեմ Պողոս առաքյալի խոսքերը, որտեղ իրականության մեջ Պողոսի մոտ էլ տեսնում ենք որպես Աստծո մարդ, Աստծո ծառա, երբ որ գալիս էր հարցը, իրավիճակները, որ անհրաժեշտ է իրոք խստությամբ խոսվի, անգամ բարկությամբ, սաստիկ խստությամբ, Պողոսը անում էր դա։ Եվ խոսում է իր իշխանության մասին։ Կուզեմ կարդամ ձեզ համար երկրորդ Կորինթացիս 13-րդ գլուխ 10-րդ խոսքը։ Նախ 10-10-ում այսպիսի խոսք է ասում է ոմանք ասում են, որովհետև թղթերը ասում են ծանր են ու սաստիկ, բայց մարմնի կերպարանքը տկար է, խոսնել անարգ։ Այսինքն Պողոսը որ գրում էր նամակ, ասում է ոմանք որ կարդում են, ասում են սաստիկ խոսքեր են, այսինքն խիստ խոսքեր են, խիստ հանդիմանություններ են, բարկությամբ խոսքեր են, այդպես էր երևում, բայց ասում է իր տեսքին նայում ենք տկար, այդպես են ասում։ Իսկ Պողոսը այսպես է պատասխանում այդ մարդկանց, արդեն 13-ի 10-ում երկրորդ Կորինթացիս 13-րդ գլուխ 10-րդ խոսք, ասում է նրա համար այս հերվանց գրում եմ, որ չլինի թե իմ գալու ժամանակ սաստկությամբ վարվեմ իմ իշխանության չափովը, որ Տերը տվավ ինձ շինելու եւ ոչ թե քանդելու համար։ Տես, Պողոսը խոսում է Աստծուց իրեն տրված իշխանության մասին։ Եվ ինչ է ասում։ Ասում է հերվանց գրում եմ ձեզ, ինչ էր գրում, բնական է, այստեղ խոսքից կոնտեքստից երևում է, կամ ընդհանուր նամակը կարդալուց երևում է, բաներ կար, Պողոսը խրատում էր, հանդիմանում էր, ջղայնանում էր, ուղղում էր, մղում էր, որ ապաշխարեին։ Օրինակ, խոսում էր
Կորինթացիների մեջ բաժանման մասին, չէ, ասում են, ոմանք ասում են, ես Պողոսյան եմ, մյուսը Ապողոսյան, այսինքն մարդիկ եկեղեցու մեջ մարդիկ կային, որ չարություն էին անում, մեղանչում էին։ Էլի մեղքերի մասին, որ կարդում ենք, եւ տեղել կա Պողոսը սաստիկ է խոսում վարվում։ Ասում է հերվանց ես էսի սենց գրում եմ, որ երբ որ գամ, գոնա ուղված լինեք։ Երբ որ երես առ երես ձեր մեջ լինեմ, արդեն ուղված գոնա լինեք։ Այն ժամանակ ձեր հետ սաստկությամբ չխոսամ, որ ուղվել եք, բնական է, իմաստ չունի, որ բարկությամբ, սաստկությամբ խոսեմ, ջղայնացած։ Ասում եւ խոսում է այս բանի մասին, ասում է ոնց որ ես ասի, ես իրավունք էլ ունեմ ձեզ հետ այդպես խոսելու, ու ասում է այդ իրավունքը իշխանությունը Աստծուց եմ առել։ Մի հատ էլ հիշեցնեմ, ասում է որ չլինի թե իմ գալու ժամանակ սաստության վարվեմ իմ իշխանությամբ չափով, որ Աստված տվավ ինձ։ Այսինքն Աստված իշխանություն է տվել Պողոսին ոչ թե ուղղակի միայն զգուշացնի, ասենց ասած, պահանջի, խոսա սխալների, ուղղի, այլ նաև եթե պետք է, անհրաժեշտությունը պահանջում է, կարիքը կա, սաստկությամբ վարվի, խստությամբ վարվի։ Այդ իշխանությունը ես Աստծուց եմ առել։ Եվ ասում է, այս իշխանությունը, որ առել եմ, Տերը տվավ ինձ, շինելու համար է եւ ոչ թե քանդելու։ Այսինքն հասկանում ենք, շինարար գործ որպիսի լինի, օգուտ լինի, պտուղ տա, արդյունք կա, բարի բան լինի, ասում է Աստված այս իշխանությունը ինձ տվեց։ Որտեղ ոմանք մի քիչ որ սաստիկ ես խոսում, խիստ ես խոսում, ասում են, բա լավ ինչ եղբայր ես, բա որ ես էլ գայթակղվեմ։ Կարծես թե քո սաստկությունը քանդելու համար է, էլի գայթակղող է։ Փոխս ասում է Աստված այս խստությունը դրել է, որ ինչ լինի, օգուտ բերի, շինություն տա, ոչ թե գայթակղվեն, քանդվի, քանդելու գործ չի անում Տերը։ Որտեղ մարդիկ մտածեն, դա օգուտ չունի, հակառակ դա վնաս կարող է տա։ Ավելի լավ չի հանգիստ խոսան, հանգիստ ասեն։ Լավ, մի հատ ձեր սենց ասեմ, հասարակ տրամաբանություն նայենք, այս մեր ընտանիքների մեջ թեկուզ, մեր երեխեքի հետ։ Լավ է, չէ՞ որ հանգիստ խոսանք, հանգիստ խրատենք, ասենք բալա ջան, էսի չի կարելի, այնի նենց արա, դա արել ես, էլ տես չանես, բայց միշտ կարողանում եք այտենց անեք։ Իսկ երբ որ բարկանում եք, մեղանչում եք, չէ, շատ ժամանակ ոչ էլ մեղանչում եք։ Դու տեսնում ես այս մարդու վիճակը, երեխայի։ Մարդը քո քաղցրությունից, բալաջանից, ասենց ասած, այդ մոտեցումից չի փոխվում, հակառակ դա ասենց ասած իրան ինքը շահարկում է դա, չարաշահում է դա, ինքը լավ էլ ջոկում է։ Դպրոցում երբ որ ուսմասվար էի, ես կամ հենց ինքս դաս էի տալիս, նույն դասարանը, ասենք, որևէ ուսուցչի դասին, մի հատ կառնավալ էր սարքում, հարսանիք, մտնում էր ղժբժ, քեզ թվում էր ուսուցիչ չկա, մեկ էլ մաներ գալու ուսուցիչ գտնում էիր։ Ուսուցիչը այնտեղ կանգնած իրան կարթ են խաղում մտել եմ օրինակի համար։ Ես ինչ են անում։ Աղմուկ, աղա, քեզ թվում է դասարան ուսուցիչ չկա, ազատ են։ Մտնում ես կա։ Բայց նույն դասարանը մեկ ուրիշ ուսուցչի դասին քար լռություն։ Սովորում են, պահանջածի համապատասխան պատասխանում են, իսկ նրան ոչ սովորում են, տենց էլ անգրագիտ են մնում։ Հիմա այդ խստությունը շինության համար եղավ, թե քանդելու համար եղավ։ Կամ մեր տներում որ անում ենք ո՞նց է։ Վերջապես շատ կներեք, ոչ մենք հաստատ աննորմալ չենք, որ հենց այնստեղը մեր երեխեք վրա ղժանք։ Այդ ուրեմն խնդիր ունենք, եթե տենց է։ Նմանապես եկեղեցու մեջ Տիրոջ ծառաները շատ կներեք բան չեն, խնդիրներով չեն, որ պիտի հենց այնստեղ ուղղակի բարկանան, որևէ մեկի վրա խստությամբ խոսան, սաստկությամբ խոսան։ Ուրեմն խնդիր ունի, եթե տես բան է, բայց իրականության մեջ այդպես չի։ Եվ նորից եմ ասում, Պողոսը խոսում է իր իշխանության մասին, որ Աստվածանից է իրեն տրված։ Ոչ թե ուղղակի դե կարիքն եմ տեսնում, հարմար է, այդ հարմարն ու կարիքը, ասենց ասած, մեզ համար հիմք չեն, մեզ համար հիմքը Աստվածաշունչն է։ Աստծո տված իրավունքը իրատան մեջ ոմանք, որոնք դրված են այդ հարցում, խոսելու, խրատելու, հանդիմանելու, ուղղելու հարցում, իրավունք ունեն, թե չէ, Աստվածաշունչը պիտի ասի, վերջ։ Իսկ Աստվածաշունչը ասում է ունեն, եւ դա շինության համար է։
Անգամ հիշում եք, Պողոսը տեղեր կար Տիտոսի գրած նամակում, Տիտոսին, որ խրատում էր 1:13-ում, Տիտոսը գործ ուներ կրետացիների հետ, այդ ժողովրդի համար ինքը էս ասում, եթե ուզում ես իրանք ողջամիտ, առողջ հավատք ունենան, իրոք օգուտ ունենա քո գործը իրանց մեջ, ասում խիստ եղի իրանց հետ։ Լավ կուզեմ, որպեսզի ուղակի կարդամ ավելի լավ է, այդ համարը, որպեսզի այս Պողոսի խոսքերով լինի։ Տիտոսի թուղթ, նամակը գրած Տիտոսին, առաջի գլուխ 13-րդ խոսքը։ Այս վկայությունը ճշմարիտ է, նրա համար սաստիկ հանդիմանիր նրանց, որ առողջ լինեն հավատքում։ Եվ ասում է, որովհետև իրենց մարգարեներից մեկը ասում է, որ կրետացիները միշտ ստախոս են, չար գազաններ են, դատարկափորներ են։ Այսինքն, այս իրանց հետ իրանց հանդիմանելը հանգիս, սիրուն ձևի, ասում է, արդյունք չի տա։ Եթե ուզում ես իրանց օգուտ տաս, իրանց հավատքի մեջ իրանք առողջ լինեն, դու իրանց սաստիկ հանդիմանի, տեսնում եք։ Էսենց է, շինելու համար, օգուտի համար սա պիտի արվի, հասկանալով սա պիտի արվի։ Այսպես է, տեղեր կա, իրավիճակներ կա, ինչու պիտի այդպես արվի, հենց թեկուզ նայեք Մովսեսի օրինակը, մեծ չարություն էր արել Իսրայելը, մեծ չարություն էր արել։ Այդ մեծ չարությունը պատճառադառնում, որ բարկություն ու սաստկություն գա։ Չի կարելի դրա մասին հանգիստ խոսել։ Եթե հանգիստ ես խոսում, անգամ դիմացինը, որ այդ չարությունն արել, ինքը չել հասկանում, որ մեծ է իր արած չարությունը։ Շատ ժամանակ այդ խստությունը եւ այդ բարկությունն է պատճառ դառնում, որ մարդը միտք առնում, որ այս մարդը սենց ասած բարկանում է, ուրեմն լուրջ բան կա այստեղ։ Անգամ ես իմ կյանքում եմ դա տեսել։ Երբ որ ինձ սաստիկ, սենց ասած խիստ են մոտեցել, ինչ որ հարցի հետ կապված, որ ես սխալվել եմ, ես ոնց որ ասած պատճառ է սա դարձել, որպեսզի իմ արածի ծանրությունը տեսնեմ։ Երբ որ այդպես չեն մոտեցել, տեղը եկել ծանր ա եղել, ես չեմ զգացել։ Հա, հասկացել եմ, որ սխալվել եմ, բայց այդ ծանրությունը չեմ տեսել։ Իսկ դրանից կախված է նաև, թե ես ոնց այդ հարցում կապաշխարեմ, կփոխվեմ, դառնամ դեպի Տիրոջ։ Ինչքան լավ հասկանամ, այնքան ճիշտ կապաշխարեմ։ Այդպես է։ Կամ իրավիճակներ կա, գիտեք ոնց է, օրինակ, այս վերջերս Լուսակերտում մի դեպք էլ է, ես խիստ խոսեցի անձնավորության հետ։ Եկեղեցու անդամ է, 100 անգամ սենց սիմվոլիկ եմ ասում, իհարկե ոնց որ մեր բերանի խոսքն է, ասվել է, խոսվել է գաղտնապահության մասին։ Որ եկեղեցու գաղտնիքը պիտի դուրսը չխոսվի։ Օտարը, այս տունը, Աստծո ընտանիքը, ինչի պիտի եկեղեցու ներսի Աստծո տան միջի գաղտնիքը իմանա։ Ինքն էլ տարիների, ես իմ քանի տարիների քույրիկա քրիստոնյա է եւ հաստատ այդ քարոզը ոչ թե մի անգամի 10 անգամ հաստատ լսել է։ Եվ մեկ էլ լսում ես մի լուրջ բանի հետ կապված անհավատները գալիս են բան են ասում, որ եկեղեցու գաղտնիքա։ Խի պիտի իմանան, հետաքրքրում ենք ինքն է ասել։ Դու ես ասել, հա ես եմ ասել, ու պատրվակ է բերում այս պատճառով, այն պատճառով։ Գիտեք ինչ, եթե ծեծված հարց չլինի, սովորած չլինեն, կրթված չլինեն, ասես, թող ասես, խրատես, մարդը իմանա է մյուս անգամ չանի, էլի։ Եթե առաջի անգամ է լսում, տեղյակ չի, հա հասկանալի է, դա աննորմալություն է մի անգամից բարկանաս այս մարդու վրա։ Խոսենք, խրատենք, թող բան լինի։ Բայց ծեծված, ծեփված հարց է, ինքը գիտի, շատ անգամ սրա մասին լսել, ու այս չարությունը անում է։ Դա արի մի բարկացի։ Ու այդ բարկությունը արդար է, պահանջված է, թե չենքը չի հասկանում, շատ ժամանակ եւ մարդկա այս խոսքն է ասում, լավ թող հանգիստ ասեն, որ այս բաժակը ստեղից ստեղ դիր էլի, ինչ պարտադիր է որ խստությամբ ասեն։ Բանը հասել է դրան, որ արդեն խստությամբ պիտի ասվի։ Կամ մարդու հետ խոսում ես, իր մեղքի հետ կապված, խրատում ես, հանդիմանում ես, որպեսզի ուղղվի։ Տեսնում ես, ոչ թե ինքը չի հասկանում, ինքը պաշտպանության է անցել, ուզում է ամեն կերպ ծածկի, իրան կույրի տեղ դնի, իրան չհասկացողի տեղ դնի, ֆրծնի, ծածկի։ Չհասկացողին պետք է բացատրես, բայց տեսնում ես ինքը չհասկացող չի։
Բնական է, այսի կար առիթ է, որ Աստծո ծառան բարկանա։ Մինչև երբ պիտի, ոնց որ ասած, չուզենաս արդարությունը ընդունես։ Կամ թեկուզ Տիրոջ օրինակներից նայենք, չէ, ասենք, երբ որ Պետրոսը Տիրոջը մի կողմ տարավ ու ասեց, երբ որ Տերը ասում էր ես կեթամ Երուսաղեմ, հիշում եք Մատթեոս 16-րդ գլխի դեպքը, կմատնվեմ քահանապետներից, հեթանոսներից ձեռքը, ինձ կսպանեն եւ երրորդ օրը հարություն կառնեմ, ինքը իրան ումնիկի տեղ դրեց, Պետրոսի մաստունտին տեղ դրեց եւ Տիրոջը ուղղում էր։ Քավլիցի Տեր, քեզ այսպիսի բան չի պատահի։ Տերը ձեռը քչեց երևի, հա, բանի ուսին, Պետրոսի, Պետրոս ջան, ետ ես գնա սատան։ Չէ, հաստատ խիստ ասես, չէ։ Հաստատ բարկանալով ասեց։ Եվ տեղերկա անգամ Սուրբ Գիրքը գիտեք ոնց է ներկայացնում, ասենք երեցի հետ կապված, որ ասում է մեղքի նրա հետ կապված, ասենք մեղքի հարցը լինի, Պողոսը Տիմոթեոսին է գրում, ասում է խիստ հանդիմանիր, որպեսի ներկաներու բանը, ոնց որ ասած, եթե արել է միտեղ, մի միջավայրում, այդ միջավայրում ներկաների մեջ, ներկա գտնվողների մեջ հանդիմանիր է տանողին, որ մյուսները sense բանագրված վախենան։ Այսինքն կարևոր է, ուրեմն ոնց որ ասած, այդ շինությունը որպեսի ստանան, որպեսի մյուսներին դաս լինի, պատճառ լինի, ասում ներկաների մեջ խիստ հանդիմանիր։ Իհարկե չի ասում ամեն մեղք։ Այդ մարդը տեղ այդ ներկաների մեջ է արել այդ մեղքը, դրա համար է տեղ։ Եթե ծածուկ լներ բնական է, իր իմաստ չունի այդ մեղքը հանել, հրճակել, ուրիշների մոտ խոս անել, այդպես չի, ճիշտ չի։ Եվ այլն, որ նայենք Սուրբ Գրքում շատ տեղեր կան։ Պողոսը ասում էր, հիմի ոնց անեմ հեզության կամ ձեզ մոտ, թե գավազանով, չէ, օրինակ։ Կամ տեղ կա հետաքրքիր Պողոսը բարկացած ասեց ծեփած պատ, չէ, քահանապետին ասեց, չգիտեր, ասեց, այդ ծեփած պատ, դու նստել ես օրենքի համաձայն, որ դա տանես, բայց օրենքին հակառակ հարվածել ես տալիս։ Հիշում եք, չէ, որ Պողոսը խոսած դատ էր եթում։ Քահանապետը ասեց, խփեք դրա բերանին, թող չխոսա։ Իհարկե Պողոսը ներողություն խնդրեց, բայց ոչ թե խնդրեց իր այդ արտահայտության, այդ բարկության համար, ուղղակի նրա համար, որ ինքը Սուրբ Գիրքը ասում է, քո ասենք իշխանին, չէ, չհայոյես, չանպատվես, ինքը ասենք տենց խոսքեր ասեց նրան։ Բայց նրա չարությունը պատճառ դարձրեց, ինքն էլ ասեց խի այդպես անա, որպեսզի Պետրոսը այդպես Պողոսը կներեք այդպես խոսի նրա հետ։ Տերը օրհնի մեզ, որ մենք ամբողջ խոսքից նպատակը է, որ մենք մեր այս Սուրբ Գրքից վերցնենք այս մասը եւ մեր սիրտը հոժարեցնենք Աստծո խոսքի կամքի հետ։ Ստեղ իշխելու փափակ չկա, ղեկավարելու փափակ չկա, ասենց ասած վիճակների վրա տիրապետելու փափակ չկա, խեղճացնելու, խեղտելու կամ նսեմացնելու կամ անպատվելու կամ անարգելու։ Եթե տենց է այդ ծառան, եթե այդ սիրտը ունի, այդ ծառան պիտի չաշխատի։ Պողոս ասում է անունը շինության համար, այսինքն հասկանալով որ դա պետք է։ Եվ մենք էլ եթե այդ իշխանության տակ ենք, մեր անձերը պիտի պատրաստենք, հոժարվենք դրան, ժողովուրդ ջան։ Որովհետև տեսել ենք շատ բաներ, իրավիճակներ, որ մարդիկ հոժարված չեն, տենում ես ապստամբություն, կռիվ, հակառակություն, ամբարտավան կեցվածք են ընդունում, խիպտի սենց ասի, բան են անում անգամ, մեղադրանք ու շարեր, այս վերջերս էլ մի դեպք եղավ, եւ երբ որ եղբայրը խիստ էր խոսացել այդ ազնվորության հետ, ասում է, ես իրա մոտ նսեմացնելու հոգի տեսա, որ ինքը ուզում է ինձ նսեմացնի։ Հետաքրքիր եղբայրն էլ ասում է, լիքը բաներում ես եմ քեզ բարձրացրել, օգնել եմ, որ դու բարձրանաս։ Եվ որ պետք է բարձրացնեմ, էլ խեմ քեզ նսեմացնում։ Իմաստը ո՞րն է։ Այսինքն երբ որ մարդու սիրտը սրան պատրաստ չի, այս ձևի խրատ հանդիմանությունը թնելու, ինքը կարող մեղանչի Աստծո առաջին հենց հակառակվելով, ապստամբելով, չարություն անելով, շարեր անգամ անելով, վերագրելով այդ պահվածքը որպես ոչ թե շինություն իր համար, որպես մի գործ, որ իր համար շինարար լինի, ինքը ուղղվի, այլ հակառակ իրան նսեմացնել,
կարող ներկայացվի։ Այդպես է։ Եվ հետաքրքիր ասենք, երբ որ Սաղմոս 23-ը կարդում ենք, բանը Դավիթը խոսում է, որ Տերն է, չէ՞, իմ հովիվս։ Եվ այնտեղ Դավիթը խոսում է երկու բանով մխիթարվելու մասին։ Ասում է, թեև մահվան շուքի ձորով էլ գնամ, չարից չեմ վախենա, որովհետև Տերը ինձ հետ է։ Եվ երկրորդ էսը, նրա ցուպը եւ նրա գավազանը մխիթարում են ինձ։ Գիտեք, գավազանը դա հովվի ձեռքին մեծ փայտն է, կոպալ ենք մենք ասում երեխա վախտը հիշում եմ, դրանով ինքը հոտն է հսկում, պաշտպանում, այսինքն հարձակվող կենդանի կլինեն, թե ինչ անգամ մարդ, եթե գողություն ուզում անի, այդ կոպալով ինքը պաշտպանում է։ Դավիթը ասում է, ես դրանով մխիթարված եմ, Աստծո գավազանով Քրիստոսի մխիթարված եմ, որտեղ ինքը հսկում է ինձ պաշտպանելու համար, ձեռքին գավազան կա, որ ինձ պաշտպանի թշնամուց։ Դրա համար ասում, թեև մահվան շուքի ձորով էլ գնամ, այսինքն մահվան շուք, գիտեք, որ եթե մահվան շուքը կա, որ մեզ շատ մոտիկ է, էլի որ շուքը երևում է, չէ՞, այդքան մոտիկ մահվան էլ լինեմ, չեմ վախենալու։ Տերը պաշտպանում է, ինձ կպաշտպանի։ Բայց չի ասում մենակ գավազանը, ինչ ասում, ցուպը։ Այսինքն ցուպը դա ջիպոտն է։ Դա արդեն թշնամու համար չի։ Դա արդեն հոտի ոչխարի գառան համար է, որպեսզի դրանով նրանց ճանապարհ ցույց տա, ուղի, որ չտան քարապից ընկնեն, չտան ես ինչ-որ մի բանի մեջ ընկնեն, վնասներ քաշեն։ Դավիթ ասում է, ես դրանով մխիթարվում եմ։ Մենք մխիթարվում ենք Տիրոջ ցուպով, երբ որ դա հայտնվի թեկուս մի քիչ ցավացնող։ Որտեվ ճիպոտ է, խփում են, ցավցնում են, լավ իմացեք։ Երբ որ այդ խոսքը մի քիչ խստորեն հնչի, այդ ուղղության տալը, հանդիմանելը, խրատելը մի քիչ ցավոտ լինի, մենք մխիթարվում ենք դրանով, այսինքն դա մեզ համար օրհնություն ենք համարում, թե չէ։ Հենց սա է, որ մենք մեր համար օրհնություն պիտի համարենք ես։ Եվ շատ ա եղել, բազմաթիվ բաներ կան, անհատական եկեղեցու, ասենք, մարդկանցից, որ ունեցել են հայտնություն, եւ անգամ այդ հայտնության պարգև ունեցող մարդիկ, որ Տերը տվել է հայտնություն, հենց Միլազ աղբոր խստության հետ կապված։ Որ սա ինձանից է Տերը ասում է։ Ես եմ դրել, որ ինքը այսպես վարվի։ Եվ սա շինություն է եկեղեցու համար։ Իհարկե հարցը մենակ Միլազ աղբերի չի, ընդհանրապես Թեսաղոնիկից ստղտում Պողոսը, որ գրում է այդ եկեղեցուն, ասում է. «Ճանաչեք ձեր միջի վերակացուներին եւ ինչ խրատողներին»։ Այդ խրատողը միշտ չի, որ ջանով, ղուրբանով, քաղցրության բանում տեղ կա, պետք է այո, խստությամբ ու սաստկությամբ, բարկությամբ, անգամ խրատի, երբ որ արդեն չափը անցել է, անհրաժեշտությունը դրա կա։ Տիրոջ խոսքը ասում է, նրանց գործի պատճառով իրանց ոնց որ սիրեք, այդպես է ասում շարունակության մեջ, որ կարդաք կտեսնեք։ Ես սիրում եմ այդ խրատողին, թե հակառակ աշկիցս ընկնում է, խիստ խոսած, ծանր բաներ ասեց ինձ համար։ Խի պետք է տենց լինի, ինքը ով է, գուցե սենց։ Դրա համար Պողոսը Թեսաղոնիկեցիներին գրում է. «Ճանաչեք ձեր միջի խրատողներին»։ Ճանաչել այդ նշանակում է ոչ թե ուղղակի իմանալ այս մարդը խրատող, այլ ընդունել։ Իսկ այդ ընդունել նշանակում է այո, նա կարող է քեզ հետ նաև այս կարգի, ասենց ասած խրատ իրականացնի, խիստ, ինչպես որ Սուրբ Գիրքը թույլ է տալիս։ Աստված օրհնի մեզ եւ մեր սրտերը պատրաստ անի, որպեսզի մենք խրատ ընդունողներ լինենք։ Եվ իհարկե, գիտեք ոնց է, ես դες մի բան ասեմ, գիտեք, աշխարհի մեջ մի հատ չակերտավոր արդարադատություն կա, դա կոչվում է յուվինալ արդարադատություն։ Լսած կլինեք։ Իբր թե էթի արդարադատությունը։ Եվ ինչ է կատարվում, եթե հանկարծ ծնողը, օրինակ, երեխայի վրա բարկացավ, գոռաց, այդ ձենը լսեց հարևանը, տեղյակ պահեց, որպես երեխայի վրա բարոյական, ասենց ասած, բռնություն, գալիս են երեխուն տանում են տնից։ Եվ թույլ չեն տալիս, որ այդ երեխան դաստիարակվի, խրատվի, ճիշտ ձևով։ Հələ Սուրբ Գրքին նայեք ու դրանց արածը նայեք։
Սուրբ Գիրքը խոսում է երեխայի վիճակի մասին, եւ էսա բացահայտում երեխայի սրտին ինչ կա կապած, հիմարություն կա կապած, ճիշտ եք ասում։ Այսինքն ինքը սրտով հիմար է, այսինքն սենց ասեմ, ոչ թե անպատվության համար է ասում Սուրբ Գիրքը, իրական վիճակն է բացահայտում, չունի այդ խելքը հասկացողությունը, որ ինքը կարողանա կշռաձապված, չափած, ձևած, հասկանալով քայլեր կատարի, իր վնասին չհետա։ Երեխան այնպես բաներ կարա մտածի, որ իր վնասն է ու ավոր վնասը։ Այդ հիմարությունը ունի իր սրտի մեջ, այտենց է, երեխան այդ կարողության մեջ է։ Տիրոջ խոսքը ինչ է ասում, խրատի ինչ արա անգամ, եթե ծեծես, ասում է չի բանանի, բայց այդ հիմարությունից իրան ոնց որ ասած հեռու կպահես, վնասից իր։ Հələ Սուրբ Գիրքը ոնց է ներկայացնում, իսկ այսօրվա սուպեր մարդասեր գազանները, ինչ արդարադատություն են հնարել։ Բայց ինչ եմ ուզում ասեմ, ովքեր որ չեն ուզում ընդունել այդ կարգի խրատ, այդ նշանակում է կոպիտ ասեմ, այդ յուվենալ արդարադատությունն էլ ուզում են բանի մեջ, եկեղեցու մեջ լինի։ Մեզ քաղցր խոսացեք, մեզ հետ թեթև խոսացեք, մեզ հետ հանգիստ խոսացեք, դուք իրավունք չունեք բարկանաք, ոնց որ ընտանիքում են ասում, ծնող իրավունք չունես բարկանաս, բայց ճիշտ են ասում։ Չէ, սխալ է։ Որպես զգուշ լինենք, դա չարություն է Տիրոջ առաջ։ Այդ ձև վարվելը։ Եվ իհարկե տեսնում ենք հետևյալը նաև, ասենք, այդ իշխանություն ունենալու հետ կապված, ես կուզեմ մեկ ուրիշ կողմով էլ մի հատ ուշադրություն դարձնենք եւ որտեղից եւս երևում է, որ իրոք Աստծուց դրված մարդիկ այս իշխանությունը ունեն, այսպիսի մոտեցում ցուցաբերեն խրատ հանդիմանություն պահանջ, ինչպես ասեցինք, պահանջված խստություն, արդար խստություն։ Ես ուզում եմ մի քիչ հեռվից գամ, կուզեմ նախ Աստծո եռամիասնության մեջ, այսպես ասած, բանը դիտարկենք, նայենք, նրանց հավասարությունը եւ անհավասարությունը դիտարկենք։ Սրա մասին առիթայղի ես խոսացել եմ, ոմանք գուցե կհիշեն։ Բայց ես կուզեմ մի հատ հիշեցնեմ սրա մասին, հավասարություն եւ անհավասարություն, ինչու եմ այսպես ասում։ Որտեւ գիտենք, Աստված եռամիասնություն է, երեք անձեր մեկացած մեկ պատկերի մեջ, Հայր եւ Որդին եւ Սուրբ Հոգին։ Եթե դիտարկենք իրենց աստվածային կարողության մեջ, ոնց ասած չափենք, աստվածային բնութագրերի մեջ, աստվածային ամբողջության ու լիության մեջ, նրանք բոլորը երեքն էլ հավասար են։ Մենք երբեք չենք կարող ասենք, որ որևէ մեկը մյուսից ավելի օրինակ զորավոր է, ավելի իմաստուն է։ Եվ այլն։ Սուրբ Գիրքը պարզ հստակ ներկայացնում է Հիսուս Քրիստոսի մեջ օրինակ բնակվում է աստվածության ամբողջ լիությունը։ Քրիստոսը կատարյալ Աստված է։ Սուրբ Հոգին կատարյալ Աստված է, ոչ մի բանով պակաս չի ոչ մեկից, ոչ հորից, ոչ որդուց։ Այսինքն այստեղ կա հավասարություն։ Երբ որ վիճակի տեսակետից ենք նայում, հավասարություն կա։ Բայց հենց հարցը հասնում է որևէ ծրագրի իրականացմանը, այսինքն որ հարցը ասում է գործին, ծառայությանը, մենք տեսնում ենք անհավասարություն։ Մենք տեսնում ենք մեծ ու փոքր, մենք տեսնում ենք ուղարկող եւ ուղարկված։ Մենք տեսնում ենք ղեկավար գործի եւ իրականացնող գործը, ծառա։ Դա այդպես է։ Եթե ուշադրություն դարձնեք, հենց փրկության հարցում, չէ՞։ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ Քրիստոսը հորից ուղարկված էր։ Ուղարկված էր։ Եվ եթե հորից ուղարկված էր, ինքը Տեր Հիսուս Քրիստոսն էլ է, այսպես վկայեմ, կուզեմ հիշեցնեմ Հովանու 13-րդ գլուխ 16 խոսքը, 16, լավ, բառացի հիշեցնեմ, 13-րդ գլխում 16-րդ խոսքում Տերը այսպես ասեց. ուղարկվածը ուղարկողից մեծ չէ։ Փոքր է կամ հավասար կարելի ասել։ Փոքրության մասն է խոսում։ Ուղարկվածը իրականության մեջ իրոք, եթե մեկը մեկին կուղարկի, օրինակ պատկերացրեք տան մեջ
նստած են հայրն ու որդին։ Օրինակ որդին կարա հորը ասի, այսինքն կարան նկատի ունեմ իրավացի է արդեն արդարացված է, ճիշտ է, հորը ասի մի հատ գնանձի ջուր բեր, թռի ջուր բեր։ Կարա ասի։ Հարմարա ճիշտ է, դա արդարա չէ։ Տեղին չի։ Բայց կարա հայրը ասի մի հատ գնանձի ջուր բեր։ Կարա չի ասի։ Այդ ինչու դա այնի իրավունք չտվեցինք, սա իրավունք տվեցինք։ Արդեն դիրքը հաշվի առնելով, չէ՞։ Հայրը տան գլուխ է, տան ղեկավար է, որդին ավելի լսող դերում է, հնազանդվելու, կատարելու դերում է։ Եվ կարա ուղարկողը, որ մեծ է, փոքրին ուղարկի։ Դրա համար հայրը, որ մեծ էր, Քրիստոսին ուղարկեց։ Բայց իր մեծությունը նորից եմ ասում, այդ չափը կապված է ծառայության, գործի հետ։ Գործի գլուխը հայրն էր։ Գործի իրականացնողը, ծառայողը, կատարողը, որը պիտի օգտագործվեր այդ ծրագիր իրականացնելու մեջ, որդին էր։ Հայրը որդուն ուղարկեց աշխարհ։ Այդպես է։ Եվ շատ տեղերում Տեր Հիսուս Քրիստոսը խոսում է, երբ որ հարցը ասում է դրան, ասում է իմ հայրս ինձանից ինչ է, մեծ է։ Հենց այսպես ասում է։ Տեղել կա ասում է ես եւ հայրս ինչ ենք, մեկ ենք։ Այսինքն այստեղ պետք է տարբեր ոնց որ ասած չափանիշներով ինքը կոնտեքստին կնայեք, տեսնեք, տարբեր չափանիշների հիման վրա է խոսում։ Այդպես է։ Եվ իրականության մեջ մենք տեսնում ենք, իրոք Քրիստոսը կատարյալապես խոնարհված ու հնազանդ հոր է։ Բոլոր հարցերում ինքը ոչ մի հարցում, այսպես ասեմ, ոչ մի հարց չկար, որ ինքը ինքնագլուխ, ինքը իրենից մի բան աներ։ Ոչ թե խելքը չէր իր հերիքում, իմաստությունը չէր հերիքում, կարողությունը չէր հերիքում, չէ։ Այլ նա որ դրել էր իրեն որպես ուղարկված, Աստծուց հորից ուղարկված այդ ցածր դիրքի մեջ, որոշած ուներ որ ամեն ինչ իր ուղարկողի կամքի պես պիտի անի։ Ոնց ասի հայրը, անենց էլ պիտի անեմ։ Շատ տեղերում կարդում ենք, ասում է, ինչ որ տեսնում եմ, այն եմ անում։ Ինչ որ լսում եմ, այն եմ խոսում։ Ես ինձանից ոչինչ չեմ խոսում։ Նույնիսկ ասում դա անկարողության հարց չի, որ չեր կարա։ Ոչ, դա հնազանդության հարց է։ Իրեն ցածր դրա դիրքի պատճառով է, որ իմ հայրս ինձանից մեծ է, ես ուղարկված եմ, ինքը ուղարկողն է։ Ուղարկվածը ուղարկողից փոքր է։ Այդպես է։ Եվ ասենք շատ տեղերում դա կա գրված, ես չեմ ուզում համարներ կարդամ, թեկուզ նշել եմ, բայց հետաքրքիր է, որ նաև Սուրբ Երեմիասի մեջ նաև երրորդ անձը Սուրբ Հոգին է, չէ՞։ Մեկ էլ տեսնում ենք Սուրբ Հոգու մասին է, Սուրբ Գիրքը ներկայացնում է։ Նա էլ Քրիստոսից ուղարկվեց, այդպես չի։ Հիսուս ասեց. «Կհլնեմ, հորիցը կառնեմ, ինչ կանեմ, ձեզ կուղարկեմ»։ Եթե կարդում ենք, օրինակ չեմ կարդա ձեզ համար, Հովանու 15:26-ը Հիսուս ասում է. «Ես կուղարկեմ Սուրբ Հոգին, Մխիթարիչը»։ Երբ որ կարդում ենք Հովանու 14:26-ը, Հիսուս ասում է. «Հայրը կուղարկի Սուրբ Հոգին», այսինքն Սուրբ Հոգուն ուղարկել է հայրն էլ որդին էլ։ Նա էլ որպես ուղարկված նորից նույն դիրքի մեջ է, այսինքն որպես ասենց ասած ծրագրի իրականացնող նա իրեն ցածր է տեսնում, նա ղեկավար չի, նա կատարող է։ Եվ դրա համար, երբ որ Հովանու 16-րդ գլուխն ենք մենք կարդում, 16-13-ից 15-ը, շատ են կարդացել, դրա համար չեմ կարդա։ Ինչ էր ասում Հիսուս ասում է. «Սուրբ Հոգին որ գա, իր անձից ոչ մի բան չի խոսի»։ Ոչ թե չգիտի, որ չխոսի, այլ այս պատճառ, որովհետև ուղարկված է իմ կողմից, ես ինչ ասեմ, այդ պետք է ասի։ Ինչ ասեմ, ինձանից կառնի, ձեզ կփոխանցի եւ գալու բաները կպատմի, չէ՞, եւ ինձ կփառավորի։ Այսինքն տեսնում եք, դիրքով ցածր Սուրբ Հոգին, կատարելու դիրքում, հնազանդվելու։ Ինքը իրանից ոչինչ չի անի, այլ իր ուղարկողի կամքը կատարի, իր ուղարկողի խոսքերը կհիշեցնի, իր ուղարկողին կփառավորի։ Բայց հետաքրքիր է, հետո Հիսուսը էս ասում Տերը։ Ասում է. «Սենց եմ ասում, որովհետև այն ինչ որ իմն է, ումն է, հորն է»։ Հենց անմիջապես այդտեղ ասում, այսինքն ուզում ասի, միայն ես հո չեմ ուղարկի, հայրն էլ է ուղարկի, ուրեմն նրա կամքն էլ չէ՞ պիտի կատարի։ Դրա համար իմ ունեցածն էլ հոր ունեցածն է։ Իմ խոսքերը խոսի, այդ նշանակում է հոր խոսքերը խոսի։ Ինձ փառավորի, նշանակում է հորը փառավորի։
Այսինքն աստիճանները տեսնում եք հայրը գլուխն է, նրանից ավելի ցածր Հիսուսը եւ Սուրբ Հոգին որպես ուղարկված են այս չափանիշով թեկուս։ Եվ գիտեք Աստծո ծրագրերի հաջողության գրավականներից մեկը սա է, որ ծառայությունների մեջ գործի հետ կապված արդեն հավասարություն չի, անհավասարություն է, կա ղեկավար, կա կատարող, կա ուղարկած, կա ուղարկող։ Գիտեք ոնց է, ես որ ասենց ասեմ, երկրի վրա էլ անգամ, երևի էդ էլ Աստծուց է ինչ-որտեղ, որ եթե մի գործ է իրականանում, այդ անհավասարությունն է գործի հաջողություն բերում։ Պատկերացրեք մի գործանում բոլորը տնօրեններ լինեին, այդ գործը առաջ կեթար, չէր էթա։ Պետք է մեկը տնօրեն լինի, որ գործի գլուխ լինի, այդ ղեկավարը լինի։ Մյուսը նրան նազան, նրանից ավելի ցածր, մինչև որ ստորին օղակներ։ Այս սենց ասած անհավասարությունը, աշճանները ապահովում են գործի հաջողությունը, հավատացեք այտենց է։ Եթե հավասարություննի չէր լինի։ Բայց գիտեք խի եմ սա ասում, որովհետև շատ է պատահել, եղել է, այսպես ասեմ, շատ չասեմ, եղել է, որ մարդը, երբ որ ասենք պահանջվում է իրենից, կամ հենց խստությամբ է մոտեցվում, որ ինքը հասկանում է, իրեն խրատողը դիրքով իրենից բարձր է, ծառայության դիրքով, եւ այդ բանը խրատ անում է, եւ իրանք բողոքում են, մարդկա բողոքում է, ինչ է, իրանք շեֆի պես են պահում, մենք ամենքս էլ հավասար ենք Տիրոջ տան մեջ, ամենքս էլ Աստծո որդիներ ենք, խիա տենց պահում, խիա ինձ հետ տենց փող խոսում, խիա իրան իրավունք վերապահել, բարձրից տենց ասած ներկայանա ղեկավարի նման, բայց էսի սխալ բան է, միտքը, այտենց կորխը դաթանա աբիրոնը մտածեցին իր հետ դիլնողները, այո, երբ որ հարցը հասնում է Տիրոջ տան մեջ, որպես Աստծո զավակներ, բոլորս հավասար Աստծո զավակներ ենք, մեկը ավելի Աստծո զավակ չի, մեկը ավելի քիչ Աստծո զավակ, չէ, հավասարություն է։ Բայց երբ որ հարցը հասնում է գործին ծառայությանը, հավասարություն չկա, դες բան չկա։ Սուրբ Գիրքը ասում է օրինակ, տվես լինեն առաջնորդներ ոմանց։ Գիտեք այդ ինչ նշանակում։ Այդ նշանակում է ոչ թե օբշե ընկած առաջ են կեթում, այլ կան մարդիկ, որ ընկած առաջ են եթում, դու նրան պետք է ինչ անես, հետևես։ Նախա կոչվում առաջնորդ։ Բա ոնց է լավ որ հավասարություն եղավ, նշանակում է նրա դիրքը ավելի բարձր է։ Թեպետ այդ դիրքի բարձրությունը Տերը բացատրել է, նա է մեծ, ով ավելի շատ շատերին է, չէ՞ ծառայում, հարցը էս չի, որ այդ դիրքի բարձրությունը հպարտություն է կամ էսի միջ։ Բայց փաստը անհավասարություն կա։ Ինչպես թե Երեմիասյան մեջ կա անհավասարություն, իր տան մեջ էլ պիտի լինի այդ անհավասարությունը եւ կա։ Եվ անգամ եթե դուք հիշում եք Հովանու 17-րդ գլխում Տիրոջ աղոթքը, ես կուզեմ հիշեցնեմ մի համար, թեպետ այդ նույն աղոթքի մեջ մի քանի անգամ այդպիսի բան ասում։ Հովանու 17-րդ գլուխ 11-րդ խոսքը կուզեմ հիշեցնեմ։ Տերը աղոթք էր անում հորը, չէր, որտեվ գիտե շուտով գնալու է հոր մոտ, գործը կատարելու է, վերադառնալու է հոր մոտ, ասում էր Հովանու 17-11։ Եվ ես այլևս աշխարհքումը չեմ, իսկ նրանք այս աշխարհքումն են, եւ ես քեզ մոտ եմ գալիս, ով Սուրբ Հայր, պահի նրանց քո անունովը, որ տվիր ինձ, որ մեկ լինեն ինչպես մենք։ Նույնը ասում է 21-ից 23-ում, նույն 17-ի։ Տեսեք, ասես, որ մեկ լինեն ինչպես մենք։ Այսինքն Աստված երեք անձերի հետ Երեմիասյան մեկության մասն է խոսքը խոսում, ներկայացում։ Նոր ասեցինք, այդ երամիասնության մեջ այդ միասնությունը, մեկությունը ինչպես է արտահայտվում, երբ որ գործը հասնում է ծրագրին, ծառայությանը։ Այո, դա էլ է մեկություն։ Մեկ ընդհանուր ծրագրի մեջ ամեն մեկը իր դիրքում, իր գործի մեջ։ Մեկը ղեկավար, մեկը կատարող եւ այլն։ Հիսուսը աղոթք էր անում։ Ես ուզում եմ, որ մեր մեջ եղած հայր ու որդի եղած միասնությունը հաստատվի իմ եկեղեցու մեջ, իմ ժողովրդի մեջ։ Այսինքն այդ մոդելը, այդ անհավասարության ու հավասարության, ոնց որ ներկայացեցի, նաև իմ ժողովրդի մեջ լինի։ Երբ որ հասնում է Տիրոջ տան անդամներ լինելու, հավասար ենք։ Երբ որ հարցը հասնում է ծրագրին, գործին, ծառայությանը, ինչպես Աստծո երամայության մեջ անհավասար ենք։ Այդ էր Հիսուսը ուզում։ Այդ է Տիրոջ կամքը իր տան մեջ։ Եվ դա է օրհնություն բերողը։ Եվ աղոթք էր անում, որ մեկ լինեն ինչպես մենք, Հայր։ Այդ ձևի մեկություն եմ ուզում իրանց մեջ լինի, Հայր, էս էր խնդրում Տերը։
Եվ բնականաբար այստեղից արդեն փաստ է, որ ասենք, եթե այդպիսի բան կա, մարդը պիտի հենց իր սրտում ընդունելով դա, որ այս կարգի միասնություն է Տերը ուզում, եւ դրա մեջ կա հենց այդ ծառայության գծով անհավասարություն։ Ինքը իր անձը պիտի խոնարհեցնի եւ հնազանդվեցնի նրանց, իհարկե Տերով, ավետարանով, ում որ Աստված դրել է, որ ինքը լսի։ Ում որ Աստված դրել է, որ իրեն պիտի խրատեն, հանդիմանեն, բարկանան իր վրա տեղեկած ժամանակ, ուղղեն, մի քանի անգամ սխալվեց, գուցե ավելի սաստկությամբ ու ասենց խստությամբ պահանջեն։ Պիտի հասկանես, ի գործ է ծառայությունը։ Այդպես պիտի լինի։ Նույնիսկ մեն մարդիկ, որ ասում են, չէ, մենք հավասար ենք բոլորս, նման են Կորխին, Դաթանին, Աբիրոնին։ Նրանք էլ ասեցին, ինչ եք ձեր անձերը բարձրացրել Իսրայելի վրա, հիշում եք այդ խոսքերը։ Ամբողջ Իսրայելը սուրբ է, այսինքն հատուկ առանձնացրած բարձր, բոլորս հավասար։ Մովսես ասեց, հա, որը տենց է, թող Աստված պատասխանի, հեզ մարդ էր Մովսեսը։ Այսինքն թողում էր Աստծուն։ Եվ հիշում եք, չէ, գավազանները, գավազանը ինչի նշան էր, իշխանության նշան։ Գավազանները դրվեց սրբության սրբոցում 1 օր եւ Ահարոնի գավազանի վրա Աստված նշան տվեց։ Նշեն ու փայտից էր այդ գավազանը, մի գիշերվա մեջ այդ նշեն ու փայտը կենթանացավ, կանաչեց, ճուղ տվեց, ծաղիկ տվեց եւ այդ ծաղիկը դառավ նուշ։ Որպես ապացույց, որ ահա այս մարդը իմ կողմից դրված իշխանություն ունեցող մարդ է, որ դուք պետք է իրան լսեք, իր ծառայությունը ընդունեք, եթե ինքը խոսակ, խրատի էս կանենք այն, դուք պետք է լսեք։ Ես իրան դրել եմ այդ բանի մեջ։ Եվ նրանք, ովքեր որ այդ չարության մեջ մնացին, գիտեք ինչ վախճան ունեցան։ Երկիրը բացվեց սաղ-սաղ առանց մեռնելու, իրանք իջան դժոխք։ Կուլ տվեց երկիրը։ Այդպես էր։ Ուրեմն այս կողմից էլ նորից եմ ասում, այս փաստն էլ գալիս է ապացուցելու, որ եթե Աստված սենց կարգադրեր եկեղեցու մեջ, այս անհավասարություն նաև, ես պիտի չտրտնջամ, չբողոքեմ։ Որտեղ սա Աստծո դրած կարգն է եւ սա բարի է։ Կարևոր է, որ հենց այսպես լինի, ինչպես ասացի։ Դրա համար իմ խոսքից վերնագիրը այսպես էր. արդար եւ պահանջված խստություն։ Սա պահանջված է, սրա կարիքը կա։ Եթե այսպես չլինի, շատ բաների մեջ արդյունք չի լինելու։ Տերը օրհնի մեզ։ Տերը մեր սրտերը պատրաստի հենց այս ձևով այս կարգի խրատ, հանդիմանություն լսելու, ուղղվելու, առանց տրտնջալու, առանց բողոքելու, ինչպես որ Դավիթն էր ասում, թող այդ ցուպը Աստծո, որ Տիրոջ ծառաների ձեռքով է այդ ցուպի գործը իրականանում, մխիթարություն դառնա մեզ համար, ոչ թե տրտունջի բողոքի ապստամբության պատճառ լինի։ Տերը չի հավանելու այդ մարդուն։ Տերը չի օրհնելու այդ մարդուն, ինչպես Դաթանի Կորխի Աբիրոնին չօրհնեց։ Հակառակ մի բան էլ պատիժ կա եւ անես կա։ Տիրոջ դրած կարգն է քանդվում իր եկեղեցու մեջ, իր տան մեջ։ Աստված օրհնի մեզ։ Ահա այսքանն էր, որ ես ուզում եի ձեզ հետ կիսվեի կապված արդար խստության հետ կապված։ Կուզեմ, որպեսզի մենք աղոթք անենք եւ ովքեր որ ոնց որ ասած խոսքը ընդունում են, թող իրանց սրտերի համար խնդրեն Տիրոջը, Տեր, մեր սիրտը պատրաստի, որ մենք պատրաստ լինենք այսպիսի խրատ հանդիմանություն ընդունելու։ Պատրաստենք խստությանը, երբ որ դրա կարիք իրոք կա եւ կատարվում է։ Եվ դրա հանկարծ չգայթակղվենք, չնեղանանք եւ ասած չմեղանչենք Աստծո առաջին։ Աղոթք անենք։